Ասկուսումնական կենտրոնն առաջարկում է օտար լեզուների բարձրակարգ դասընթացներ ժամանակակից մեթոդիկայով։ Մեր կենտրոնում դուք սովորեք անգլերեն, ֆրանսերեն, իսպաներեն եւ այլ լեզուներ։ Կենտրոնում գործում են նաեւ անգլերենի այլ դասընթացներ՝ TOEFL, PBT, CBT, IBT եւ այլն։ Ասկուսումնական կենտրոնը տրամադրում է նաեւ օտարալեզու գիդերի։ Հասցե Տիգրան Մեծ 71։ Սովորել կարող եք նաև Skype-ի միջոցով։